Բարի երեկո, ժողովուրդ ջան։ Էս մեր Խուճուճ պրոյեկտից մի հատված մեր աշխատանքներից։ Նախ շնորհակալ եմ ձեզ ձեր դիտումների, լայքերի համար։ Ով դեռ չի բաժանորդագրվել, կարա բաժանորդագրվի։ Ոնց էլ չլինի, Աստծո աջողությամբ դուք էլ եք սենց գործեր ունենալու։ Էլ ասեմ, որ ստեղ անկյունակները դրել վերջացրել ենք, վաղը կսկսենք սա անկյունակները լցնել։ Չգիտեմ, ով էս գործերից գաղափար ունի, պատկերացնում է ինչքան ծուռ ա եղել, թեպետ էս մեր հիմիկվա նորակառույցների 98% այդ ստանոկով գիպսոնիտները որ փչում են, ոչ մեկ անկյունակներին չի նայում, որ ուղիղ լինի։ Դրա համար էս իրանց անկյունակը դե քանդում եմ, ստանում եմ էս։ Էս կողմից ծուռ, էն կողմից ծուռ։ Ասենք, հա, էս վիճակը։ Վերևը 0, ներքևը սանտի ու կես դուրս։ Նույնը ստեղ, ներքևը 0, սանտի ու կես դուրս։ Էս պահը, որպեսզի ճիշտ հասկանաք, նայեք։ Ну, մոտ 42,7 ա։ Նույնն էլ պետք է տակը լինի։ Նայեք։ Այսքանը, ժողովուրդ ջան։ Մնաց ամենավատը, այսքանը լցելը, վերևը անկյունակների նորից մայակներ դնել, որ բալկեն թեք չլինի, ուղիղ լինի։ Դե օրինակ, գիպսակարդոն եմ դրել, այդքան շեղ ա, որ անկյունակը տեղավորվի, վերևը մայակ դնեմ։